Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն Ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյանի հրամանով հոկտեմբերի 26-ից 27-ը Լուսակերտի ուսումնական կենտրոնում կազմակերպվել է 22 ամենագնացների տեխնիկական հագեցվածությանը եւ հնարավորություններին ծանոթանալու վերապատրաստման դասընթաց։ Դասընթացին մասնակցել են թվով 12 վարորդ փրկարարներ՝ Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Վայոց Զորի, Արագածոտնի, Կոտայքի մարզային փրկարարական վարչություններից։ Դասընթացը վարում էին փրկարար ծառայության քաղաքացիական պաշտպանության վարչության եւ փրկարարական ուժերի վարչության ծառայողները։ Ամենագնացները նախատեսված են դժվարանցանելի տեղանքներում հրդեհաշիջման եւ փրկարարական աշխատանքների իրականացման համար։ Ամենագնաց Polaris ֆիրմայի մեքենայա նախատեսված է հիմնականում անանցանելի վայրերում փրկարարական աշխատանքներ եւ ինչպես նաեւ հրդեհաշիջման աշխատանքներ իրականացնելու համար։ Ինչի համար հրդեհաշիջման նաեւ, որովհետեւ իր վրա ինքը ունի նաեւ հրշեջ պոմպ, հրշեջ պոմպը նախատեսված է որպեսզի ջրավազաններից ջուր վերցնի միաժամանակ հրդեհի օջախ ջուր մղի, տարողությունը բակի 215 լիտրը, ունի նաեւ փրփրահեղուկի տարա մոտապես 11.5 լիտր տարա, որ հնարավորություն ունի նաեւ օջահրդեհի օջախ մղել փրփրահեղուկ։ Ծառայության ընթացքում ամենագնացների միջոցով հնարավոր կլինի նաև դժվարանցանելի տեղանքներում ցուցաբերել առաջին օգնություն, տեղափոխել վիրավորների, ինչպես նաև իրականացնել ավտոքարշակման, զնամաքրման, որոնողական եւ այլ գործողություններ։ Երկորդ դասընթացի ժամանակ փրկարարները ծանոթացան ամենագնացների տեխնիկական հնարավորություններին, հրահանգավորվեցին, այնուհետև գործնականում փորձարկեցին մեքենաները, խաղարկելով տարբեր փրկարարական գործողություններ։ Մեքենաները նպատակային եւ թիրախային կծառայեն իրենց նպատակին, զգալիորեն հեշտացնելով փրկարարների աշխատանքը։ Հիշեցնենք, որ 22 ամենագնացները Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությանն են նվիրել ամերիկահայ բարերարներ Արսեն Ստեփանյանը, Արամ Կավուկջյանը, Տիգրան Բեդիրյանը, Տիգրան Գևորքյանը եւ Էդվին Եղնանյանը Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով։